ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը ասել է, որ միջուկային Արմագեդոնի վտանգը ամենաբարձր մակարդակի վրա է 1962 թվականի Կարիբյան ճգնաժամից ի վեր։ Ելույթ ունենալով դեմոկրատական կուսակցության անդամների կազմակերպած դրամահավաքի ժամանակ Բայդենն ասել է, թե բավականին լավ է ճանաչում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին և նշել, որ Ռուսաստանի ղեկավարը չի կատակում, երբ խոսում է մարտավարական միջուկային զենքի, կենսաբանական կամ քիմիական զենքի կիրառման մասին։ Բայդենի կարծիքով Պուտինի սպառնալիքները իրական են, որովհետև նրա զինված ուժերը այնքան էլ արդյունավետ չեն, ինչպես նրան թվում էր։ Մենք չենք բախվել Արմագեդոնի հեռանկարին, քենելու ժամանակներից ի վեր և Կարիբյան ճգնաժամից հետո, նշել է Ջո Բայդենը։ Ուկրաինայում ծավալվող մարտական գործողությունների մասին ուկրաինական կողմը հաղորդում է, որ անցած մեկ օրվա ընթացքում ռուսական ուժերը տասնյակ հրթիռներ են արձակել Նիկոլայևի և Խարկովի մարզերի վրա, ռուսները օգտագործում են նաև իրանական արտադրության անօթաչու թռչող սարքեր։ Ցամաքային գործողությունների մասին հաղորդվում է աննշան տեղաշարժերի մասին, ուկրաինական ուժերը Լուգանսկի մարզում 1 գյուղ են ազատագրել, իսկ ռուսները Դոնեցկի մարզում 2 գյուղ են գրավել։ Նշեմ, որ խոսքը մեկ օրվա ընթացքում հաղորդվող տեղաշարժերի մասին է։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության խոսնակ գեներալ Իգոր Կոնաշենկովը, ներկայացնելով վերջին օրվա մարտական գործողությունների արդյունքները, հավաստիացրել է, որ բոլոր ուղություններով հակառակորդը հետ է շպրտվել ռուսական զորքերի պաշտպանության գծից։ Նրա ասելով, ոչնչացվել է ավելի քան 100 ուկրաինացի զինվորական, 6 տանկ և 15-ից ավելի ռազմական մեքենա։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու ասելով, հոկտեմբերի 1-ից սկսած ուկրաինական ուժերը ավելի քան 500 քառակուսի կիլոմետր տարածք են ազատագրել։ Тільки за час від 1 жовтня і тільки на Херсонщині від російського псевдореферендуму Հոկտեմբերի 1-ից միայն Խերսոնի շրջանում ավելի քան 5000 քառակուսի կիլոմետր տարածք եւ տասնյակ բնակավայրեր են ազատագրվել եւ կայունացվել ռուսական կեղծ հանրակրվեններից։ Հաջողություններ կան նաև արևելյան ուղությամբ։ Անշուշտ կգա այն օրը, երբ մենք կզեկուցենք նաև Զապորոժիայի շրջանում հաջողությունների մասին այն տարածքների, որոնք դեռ գտնվում են օկուպանտների վերահսկողության տակ։ Կգա մի օր, երբ մենք կխոսենք նաև Ղրիմի ազատագրման մասին։ Коли ми скажемо і про звільнення Криму. Державний прапор встановлюємо. Україні зімват ужері гелхавор штабі ներկայացրած տվյալների համաձայն սեպտեմբերի 21-ից ի վեր Խարկովի եւ Խերսոնի մարզերում ուկրաինական բանակը 122 բնակավայր է ազատագրել։ Մամուլը, ինչպես նաև պաշտոնյաները, հաղորդում և հաստատում են, որ ռուս-ուկրաինական պետական սահմանից 200 կիլոմետր հեռուն կած Ռուսաստանի Կալուգա մարզում գտնվող Շայկովկա ռազմական օդանավակայանը անօթաչու թռչող սարքի հարձակման է ենթարկվել։ Կալուգայի նահանգապետ Վլադիսլավ Շապշը Telegram-ի իր էջում գրել է. Այսօր Կալուգայի մարզի տարածքում Շայկովկա ռազմական օդանավակայանում պայթյուն է տեղի ունեցել, անօթաչու է ընկել, ենթադրաբար թռչելով սահմանի կողմից։ Նրա ասելով, օդանավակայանի ենթակառույցները տեխնիկան չեն տուժել, տուժած մարդիկ ևս չկան, քննիչները հետաքննում են միջադեպը։ Կալուգայի մարզի այս օդանավակայանում է տեղակայված Ռուսաստանի օդուժի բազաններից մեկը։ Հունիսի վերջերին, երբ Ուկրաինայի Կրեմենչուկ քաղաքում ռմբակոծվեց առևտրի կենտրոնը և առնվազն 2 տասնյակ մարդ զոհվեց, ուկրաինացի զինվորականները պնդում էին, որ ռուսական Ту-22 ռմբակոծիչը թռիչք էր կատարել Կալուգայի Շայկովկա օդանավակայանից։